Հարգելի դիտորդ, ուրեմն պատասխանում եմ էջիս տակ մռմռացող Լիլիթ Մելիքյանի հարցին։ Ուրեմն երբ որ ես նյութ էի տեղադրել, որ ձեր տան աղբերը մի ուղարկեք, ամեն գտած աղբ մի ուղարկեք իմ Viber WhatsApp-ին, որովհետև բոլոր ծառայությունները վճարով է, ինձ հարցնում է, բա հիմա ինչի եք անվճար նայում, որովհետև հաճախորդ եք հավաքում, նախ բոշենդու ես, ես հավաքելու խնդիր չունեմ, այդ մեկ, երկրորդ, սա իմ կամքով ես ցույց եմ տալիս իմ աշխատանքը և ես աշխատում եմ ընդհանուր, ոչ թե ինչ-որ մեկի դիմելով, ինչ-որ մեկի խնդրելով կամ ինչ-որ մեկի ցանկությամբ։ Երբ որ դուք ձեր համար եք դիմում, դա նշանակում է անհատական մոտեցում։ Անհատական մոտեցումը չի կարող լինել անվճար։ Ես հասկանում եմ, որ կա ուղեղի խնդիր, կա տրամաբանության խնդիր, կա մռմռալու խնդիր, ինչի ես պետքա քո համար անվճար աշխատեմ։ Դե դու արի անվճար իմ տունը ուբոր կարա, իմ պատուհանները մաքրի, իմ հացը սարքի, գնա անվճար իմ տան սնունդը բեժ։ Բա արա, ինչի չես անում։ Կամ դու ով ես, որ քեզ թույլ տաս նման բան գրես, քեզ ինչ ես ոնց եմ աշխատում, ոչ մեկը ձեր ձրի նոքյարը չի, որ անվճար ինչ-որ բան պատասխանի, իսկ սա իմ էջն է, ես այս էջի տերն եմ, և այս էջում ոնց ուզում եմ, անենց աշխատում եմ, եթե քեզ դուր չի գալի, քո նմանները ձրիակեր են, ուզում են ամեն ինչ իրանց համար անվճար լինի, իսկ ես ձրիակերների համար իմ գիտելիքը, իմ ժամանակը, իմ տեսողությունը չեմ վատնի։ Ինձ մոգության մեջ ոչ մի բան ձրի տված չի։ Ես ամեն օր սովորելու, զարգանալու, ուտելու, հագնելու կարիք ունեմ։ Եվ դա պետք է հոգամ իմ աշխատանքի շնորհիվ։ Ես պետք է պահեմ իմ տունը, ոնց որ սովորական ապրող մարդ, պետք է վճարեմ իմ կոմունալները։ Պետք է տեղ գնամ, պետք է մարդկության մեջ մտնեմ, դուրս գամ։ Բոլոր պրիմիտիվ ամենատարրական կարիքները այսօր մարդիկ հոգում են փողով, գումարով։ Ես կարամ քեզ անվճար սպասարկեմ, բայց քեզանից այնքան բան տանեմ, որ կյանքումդ չկարանաս հետ բերես։ Այս քո հարցի պատասխանը, իսկ իմ էջում ես աշխատում եմ ընդհանուր, տալիս եմ գիտելիք, խոսում եմ այնպիսի բաների մասին, որ մենակ իմ էջում է խոսվում։ Իսկ թե ինչը քեզ դուր չի գալի, ուրեմն գնա, դու գիտես որ տեսակին ես պատկանում, ով համաձայն է ապրել մի ամուսնու կամ մի տղամարդու կողքին, ում վեճի չի, որ ինքը ուտում է, հագնում է, քնում է, հելնում է, ինչի պակաս ունի։ Որովհետև քո մոտ ամեն բան անվճար է, դու քեզ գնահատել չունես, ինքնասիրություն չունես, արժանապատվություն չունես, դրա համար քո մոտ ամեն ինչ անվճար է։ Եվ ոնց որ դու ես անվճար, տենց էլ ուզում ես, որ քո համար ամեն ինչ լինի անվճար։ Այդ կամ արժեզրկում է, կամ ձրիակերություն է։ Ուրիշ ոչ մի բան։ Դու պատրաստ ես նույնիսկ անվճար գնաս աշխատես։ Եթե դու աշխատող կին ես, աշխատում ես, ուրեմն մի վերցրու աշխատավարձդ։ Գնա անվճար աշխատի։ Այսքանը։